այս գործվածքը, որ այս պահին իմ ձեռքին է եւ որը կարող ենք տեսնել սփռոցի տեսքով, գոգնոցների տեսքով, գլխարկներ, տարազ, տարբեր գույներ, նախշեր եւ սա մասայական, այսպես ասած, մշակույթի ձևով ներմուծվեց Հայաստան, Թուրքիայից եւ սա թուրքական գործվածք է, թուրքական նախշեր են, սրանք ոչ մի աղերսներ չունեն մեր մշակութային ժառանգության հայկական գորգերի, հայկական նախշերի հետ։ Եվս մեկ անգամ ձեր հաղորդումով էլ փորձենք մեր հասարակության ուղղորդել, որ այս կտորը չօգտագործեն։ Շատ ցավալի է, երբ որ իսկապես քիչ առաջ մենք հաղորդումից առաջ խոսում էինք, այս կտորից պատրաստում են տարազներ, պայուսակներ, տուրիստական պրոդուկտներ, վաճառում են որպես հայկական մշակույթ։ Սրանք ոչ մի կապ չունեն անշուշտ մեր մշակույթի հետ եւ ցավով պետք է ասեմ, որ իհարկե այս տարածվածությունը մի քանի խնդիրներ ունի։ Առաջին հերթին թերևս վերնիսաժում է, որ սա տարածվեց եւ առհասարակ վերնիսաժում այդ կեղծ մշակութային արժեքների տարածումը եւ հանրահարչակումը շատ գերազանց ձևով է իրականացվում, եւ քանի որ մենք չունենք նաեւ արտադրություն Հայաստանում, այս պահին կարող եմ ասել ունենք որոշակի չափով, ոչ մեծ քանակ եւ ոչ մատչելի գներով, այդ պատճառով այս գործվածքը այսքան ագրեսիվ ձևով ներմուծվեց հայկական մշակույթ։ Պետք է ասեմ, որ պարզապես պետք է հրաժարվել այս գործվածքից, իհարկե փոխարինող կան տարատեսակ գործվածքներ, այսօր նաև շատ վերջին տարիներին զարգացել է տպագրությունը, երբ որ հայկական զարդանախշերով տպագրվում են գործվածքներ եւ նոր դրանցից կարվում են ամենատարբեր ապրանքատեսականիներ, կարծեմ դա ավելի նախընտրելի է, քան այս գործվածքից օգտվելը, եւ ուղղակի շուկայում քիչ թե շատ ուսումնասիրության արդյունքում կարող եք գտնել տարատեսակ գործվածքներ, որոնք կիրառություն կարող են ունենալ։ Իհարկե դրանք այդչափ մատչելի չեն, որքան այս գործվածքը, թերևս դա է նաեւ պատճառը, որ այն այդքան տարածվեց։ Ես շատ ցավով դեպքեր եմ արձանագրել, որ շատ մարդիկ ուղղակի չգիտեն, երբ որ զգուշացնում ես, շատ արագ վերացնում են, հա, դերփազատում են այս կտորից, բայց շատ մարդիկ ուղղակի արհամարում են այն փաստը, որ սա թուրքական կտոր է, թուրքական զարդանախշեր են, մեզ հետ կապ չունեն, չեն հրաժարվում, հա, այսինքն պարզապես դրան ուշադրություն չեն դարձնում։ Իհարկե այս ամենում նորից մեր պետության դերակատարության խնդիրն է, որովհետև չկան համապատասխան ինստիտուտներ, մասնագետներ, կառույցներ, որոնք պիտի վերահսկեն հասարակության մեջ եւ կամ նույն օրինակ հյուրանոցներում ինչպիսի տարեր են օգտագործվում ազգային մշակույթի ցուցիչներ, որպես եւ ինչպես են ներկայացնում ազգային մշակույթը, եթե լինեին այդ վերահսկող հանձնաժողովները կամ անձինք, ապա այս իրավիճակը չենք ունենա Հայաստանում, բայց իհարկե մենք մասնագետներս փորձում ենք այնքան, որքան որ հնարավոր է, որքան որ մեր աչքը տեսնում է, խոսել դրա մասին։ Ես ինձ վերնիսաժում այս գործվածք վաճառող գրեթե բոլոր մարդիկ գիտեն, ատում են, ավելին ասեմ, որով բազմաթիվ կռիվներ եմ ունեցել։ Մի անգամ մեկը ուղղակի շատ ագրեսիվ ասեց, ուրիշը բերեք, ուրիշը կօգտագործենք, փոխարինեք սա ուրիշ կտորով։ Իհարկե դա պատասխան չէր, միշտ կարելի է շուկայում գտնել կտորներ, այսօր տարբեր կենտրոններ, նաև Եգիպտոսից մի հայ մարդ հայկական զարդանախշերով մեքենայագործ գործվածքներ է պատրաստում, դրանք ներմուծվում են Հայաստան, նորից եմ կրկնում, արժեքով անշուշտ զիջում են այս գործվածքին, բայց եթե մարդիկ հյուրանոց օրինակ ունեն եւ այդ հյուրանոցում ուզում են ազգային մշակույթ ներկայացնել, վստահ կարող են այդչափ գումար տրամադրել եւ սրա փոխարեն օգտագործել իսկապես հայկական գործվածքներ, այսինքն նաեւ հորդորում են բոլոր գործարարներին, հա, հյուրատների, հատկապես հյուրատներում շատ օգտագործում են այս գործվածքը, որ հրաժարվեն եւ փորձեն շուկայում փնտրել այլ փոխարինողներ եւ այլ կազմակերպություններ, վստահ կան, պարզապես պետք է մի փոքր ավելի շատ ուսումնասիրություն կատարեն։